Խոզագրիպը սկզբում իր մասին հիշեցրեց Իրանում։ Հարևան երկրում դեկտեմբերի առաջին տասնօրյակում արձանագրվեց 40 մահ։ Թուրքիայում H1N1-ի հետևանքով 13 մահացածների մասին պաշտոնապես հայտարարեցին հունվարի սկզբին։ Վրաստանն առայժմ փաստում է 1 մահ Թբիլիսիում։ Ուկրաինական վիճակագրությունն արդեն հասնում է համաճարակի սահմանագծին։ Երկրում գրանցվել է 8 տասնյակից ավելի մահ։ Ռուսաստանում H1N1-ը տարածվում է մեծ արագությամբ։ Դեկտեմբերին խոզագրիպն ախտորոշվել է սուր շնչառական հիվանդությունների 2% դեպքում, հունվարի առաջին տասնօրյակում 24%, երկրորդում 42%, այսօր խոսվում է արդեն ավելի քան 50% մասին։ Խոզագրիպից մեկ մարդ մահացել է Մոսկվայում, Սանկտպետերբուրգում համաճարակ է հայտարարվել, գրանցվել է 10-ից ավելի մահ։ Գրեթե նույն իրավիճակն է Ռուսաստանի մի քանի մարզերում. Իրան, Թուրքիա, Իսրայել, Վրաստան, Ռուսաստան, Միջինասիական երկրներ, Լատվիա, Լեհաստան, H1N1-ը շարժվում է դեպի Եվրոպա։ Հայաստանն այս ալիքից հեռու մնալ չէր կարող։ Դեկտեմբերին H1N1-ի բարդություններից մահացավ 3, իսկ տարվա առաջին 20 օրում մահերի թիվը հասավ 18-ի։ Այսօր, ըստ առողջապահության նախարարի, H1N1-ի վիրուսը Հայաստանում սկսել է նահանջել։ Մենք գնացել ենք շատ պարզ բյուրեղյա աշխատանքի ոճով և կարծում եմ, որ սա խիստ նպաստավոր է եղել, որ մարդկանց գոնությունը բարձր լինի։ Առողջապահության պատասխանատուները հիվանդության տարածումը կանխելու գործում կարևոր են համարում դպրոցներում դասերը 3 շաբաթով հետաձգելու որոշումը։ Խնդիրն այժմ բաց թողածը լրացնելն է։ Կամ շաբաթօրերը ըստ համապատասխան քանակի հարցնել աշխատանքային, կամ նաև լրացուցիչ մեկական ժամ դնել շաբաթվա ընթացքում։ H1N1-ը ըստ մասնագետների սարսափելի վիրուս չէ, բայց դրա տարածման պիկը դեռ առջևում է։ Փետրվարը Եվրասիական տարածաշրջանի համար համաճարակի ամենավտանգավոր ամիսն է։ Կկարողանա արդյոք Հայաստանը խուսափել վարակի համաեվրոպական ալիքից։ Փետրվարին մինչ դպրոցների բացել արդեն առողջապահության նախարարության կողմից մշակվել է միջոցառումների ծրագիր։ Մեր մասնագետները պոլիկլինիկական տարածքի մասնագետների հետ յուրաքանչյուր դպրոցում, այսինքն այդ առաջին օրերին եւ դրանից հետո նաեւ հաջորդ ընդունելություն կկազմակերպեն երեխաների, որի արդյունքում հնարավորության սահմաններում կբացառվի այն հիվանդ երեխաների մուտքը դպրոցներ, մանկապարտեզներ, որը որ կարող են վարակի աղբյուր դառնալ և վարակել առողջներին։ Առողջապահության նախարարությունը տեղեկացնում է նաև, գրիպի բարդություններն անվճար բուժելու ժամկետն ավարտվել է։ Հունվարի 21-ից սկսած սուր շնչառական խնդիրներով դիմելու դեպքում բուժումը վճարովի է։ Քրիստինա Գասպարյան, ժամը լրատվական։